Սողոմոն Թեհլիրեան, ծնված 1896 թվականի ապրիլի 2-ին Դարանախյավ Սկավարի Բագարիչ գյուղում 1921 թվականի մարտ 15-ին Շարլոտենբուրգում Թալիատ Փաշային սպանելու համար հանցավոր չի ճանաչվում, մեղադրյալ նա արձակվում է ազատ։ Զավակս, ինչու չես ուրախանում, ինչու ես տխուր։ Հիմա ես ինչ անեմ, ուր գնամ։ Ինչպես թե ուր, մեր տունը, քո տունը։ Ես այդ չեմ հարցնում, ասում եմ, հիմա ես ինչ անեմ, ուր գնամ, ինչ անեմ այն ազատությունը, որ ինձ պարգևեցին։ Գնա, զավակս, գնա, դու դեռ չգիտես, մտքով էլ չի անցնում, թե որքան բան կանելու։ Տեսնում ես, զավակս, աշխարհում այն ու ամենայնիվ արդարություն կա։ Արդարություն, արդարություն ասացիր, դու հասկանում ես, թե ինչ ասացիր քո այդ միամիտ բարի աչքերով, արդարություն, ինչ զարհուրելի միտք հուշեցիր, արդարություն, ետ վերցրու խոսքերդ, իսեր Աստծո, ետ վերցրու։ Իսկ Բիթլիսի մերցակա անտառում ոտքերից կախված այն կինը և նույն ծառի տակ նետված նրա մեկ տարեկան երեխան, մայր իր ձեռքը երկարել էր դեպի իր զավակը, իսկ երեխան իր անզոր թաթիկները պարզել էր դեպի մորը, ու նրանց ձեռքերը չէին հասնում իրար, հասկանում ես, չէին հասնում։ Արդարություն ասացիր, արդարություն, կամ այն կմահքը, որի ոսկր է ձեռքերով իր գիրկն էր առել 4 ամսական մանչուկին, իսկ գիտեք, որտեղից գիտենակ, երբ ամիսներ անց թաղեցին նրանց, երեխայի կմահքը պոկվեց մոր գրկից ու փշուր-փշուր եղավ, արդարություն ասացիր։ Ուրեմն մոռանանք այն հղի կնոջում, որով այն էին պատրել անդամատել նախորոք գրազ գալով պտուղը տղա հետի աղջիկ, և տանուլ տված ասկյարը կտոր-կտոր էր արել դեռ լույս աշխարհ չեկած մանչուկին, կամ այն մանուկների, որոնց շարք էին կանգնեցնում ու գնդակ արում ստուգելու համար, թե մի գնդակով քանիսին կարելի է սպանել, կամ այն մանչերի, որոնց իրար վրա էին դարսում ու գլխատում ստուգելու համար իրենց բազկի ուժը, արդարություն ասացիր։ Ուրեմն ես ինձ պարգևած կյանքով նեղմացրի այս դաժան ոճիրը, հիմա բոլորը հանգիստ են, բոլորը բավարարված են, ես բթացրի մարդկային հուշողություն իմ կյանքով, ինչ շնորած ներումով, ես բթացրի, հիմա բոլորը հանգիստ են, բոլորը, իսկ Սեֆարի գյուղի բանդարկյալը, որ նախորոք կաշարը ջանդարմին, որպիսի թույլ տա ճաղերի միջից համբուրելի իր երեխային, իսկ գիտեք, որտեղից գիտենակ, որ այդտեղ պատահաբար հայտնվեց թուրք հրամանատարը, դուրս քաշեց մի կերպ ցանցի մեջ մտած մանչուկին, գցեց գետնին և իր ծանր կոշիկներով արյուն լվի կարեց ու դեր շպրտեց նրա մարմինը։ Ոչ, իմ մահն էր պետք, իմ մահը, ես հիմա հասկացա, ես հաղթած կլինեի այն ժամանակ, երբ ինձ կխաղան անեին, այդ նոր անարդարությունը չէր թողնի, որ ժանգոտի մարդկային հիշողությունը։
Այս ինչ արեցիր աստված, ինչու իմ կյանքը ծաղր դարձրիր, այս ինչ արեցիք իմ ազգի կատարողներ, այս ինչ արեցիք ես ինչ պատասխան տամ այն քաջարի մարդկանց, որոնք մահվան անդունդի եզրին անգամ, իրենց զավակներին, ավազի վրա, հայոց այն բուբերն էին սովորեցնում, ես ինչ պատասխան տամ այն կանանց, որոնք փախուստի պահին թանկարժեք իրերի փոխարեն հայոց գրքերն էին տանում իրենց հետ։ Եվ վերջապես ինչ պատասխան տամ այն հղի կնոջը, որ Երիզայի դաշտում Եփրատիապիր իր արգանդից ծնված մանկան շորերն էր լվանում ու երգում. Ես քո շորերը իմ տղաս, հորը տարյունով ներքված Եփրատի մեջ լվացի։ Չէ որ այսպիսի մարդիկ չեն մեռնում, դրանք պիտի ապրեն ինձ հետ միասին, ես ինչ պատասխան տամ նրանց, ինչով արդարացնեմ այն կյանքը, որ ինձ պարգևեցի։ Ինչով! Ինչով! Երկի հնամյան, ինչով! Երկի հայրանի, ինչով! Ոչ մի աստ պայցար, և ոչ մի սի, Yes, you are.